Ախալքալակի մունիցիպալիտետի ամենամեծ գյուղը Դիլիսկան է։ Պատմվում է, որ գյուղի անվանման հիմքում վրացերեն Դիլիսկարը արտահայտությունն է, որ նշանակում է առավոտյան դուռ կամ արևածակ։ Եվ իրոք որ, կարծես այստեղից ամեն օր արևն է ժպտում ու ջերմացնում ջավախ կաշխարը։ Դիլիսկայի բնակիչները ավանդապաշտ, աշխատասեր և հյուրասեր մարդիկ են։ Այստեղ կյանքն հեշտ չէ, սակայն մեկը մեկին օգնելով, թե ութիկունք դառնալով կարողանում են հաղթահարել խոչընդոտներն ու առաջ չարժվել։ Փոխվում են ժամանակները, փոխվում է նաև գյուղացու կյանքը, և լինում են նվիրյալներ, որոնք ջանք ու երանդ չեն խնայում գյուղացու կյանքն էլ ավելի բարեկեցիկ դարձնելու համար։ Այդպիսի արժանավորներից է 2018-2021 թվականների Դիլիսկայի ներկայացուցիչը շրջանային ժողովում Արթուր Մկոյանը։ Ներկայացվող տեսարաններում 2018 թվականի նախընտրական քարոզարշավն է, երբ Դիլիսկայի բնակիչներին Արթուր Մկոյանը և իր թիմը խոստանում են լուծել գյուղի համար առաջնային խնդիրները, ինչպես օրինակ ճանապարհների բարեկարգում, դպրոցների և մշակույթի տան շենքի վերանորոգում և հիմնանորոգում, խմելու ջրի խնդրի կարգավորում և այլն։ Այսօր, եթե հայացք գցելով ժամանակին և կատարված աշխատանքին, ակներև է, որ խոստումները դարձել են գործ, և հիրավի նկատելի է արդյունքը քրտնաջան աշխատանքի։ Դիլիսկայի բնակչության վստահության քվեն ստանալուց հետո Արթուր Մկոյանը գյուղապետ Վարուժան Գաբրելյանի և գյուղի մասնակետ Բաբկեն Նահատակյանի հետ որպես համախոհ դիմակիցներ մղվում է դեպի այն խոստումների իրականացմանը, որոնց մասին հետայսու կանդրադառնանք ավելի մանրամասն և փաստերով։ Թիմը, որպես գործող իշխանության ներկայացուցիչ, ակտիվ համագործակցել է տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչների հետ և արել ամեն հնարավոր քայլ պատկան մարմինների ուշադրություն հրավիրելու գյուղի խնդիրներին։ Բացի պետական աջակցությունից, գյուղի զարգացմանը նպաստել են նաև արտերկրում բնակվող դիլիսկեցիները, որոնց ֆինանսական աջակցությունը ևս միտված է եղել համայնքի զարգացմանն ու բարեկեցությանը։ Այժմ ներկայացնում ենք 2018 թվականից 2021 թվականների ընթացքում կատարված աշխատանքի արդյունքները։ Գյուղի առաջնային խնդիրներից էր աղբահանման հարցը։ Գյուղացիներն աղբահավաքել էին գյուղից ոչ հեռու տարածքում, որը հարիր չէր քաղաքագիր հասարակությանը, և ահա Արթուր Մկոյանի ջանքերով մոտ 20-30 բեռնատար մեքենա աղբը տարահանվում է և մակրվում ամբողջ տարածքը։ Որպեսզի հետագայում ևս աղբի նման կուտակում չլինի, աղբը բարբերաբար հերացվում է աղբատար մեքենաներով, իսկ բոլորովին վերջերս գյուղի կենտրոնական փողոցում տեղադրվել են աղբամաններ։ Շրջակա միջավայրի մաքրությունը առողջ հասարակության կարևոր նախապայմաններից համարելով սրտացավ անձը չէր կարող այս խնդիրն անուշադրության մատնել։ Այսօր փաստացի գյուղում աղբահանման խնդիր չկա։ Շարունակելով հոգ տանել համագյուղացիների առողջության վերաբերյալ, Արթուր Մկոյանի և իր թիմի նախաձեռնությամբ Թբիլիսիից լավագույն բժիշկներն են հրավիրվում Դիլիսկա, և գյուղի վարչության շենքում 100-ից ավելի համագյուղացի ստանում է անվճար բուժօգնություն և բուժզննում։ Այս միջոցառումից հետո որոշ գյուղացիներ կարողանում են շարունակել իրենց բուժումն այլ հաստատություններում։ Դիլիսկայի բնակիչների հետ համատեղ որոշվել և նպատակին է ծառայեցվել պետության կողմից ֆինանսավորվող աջակցություն գյուղին ծրագիրը, ըստ որի տարբեր տարիների տրամադրված գումարը ծախսվել է ըստ անհրաժեշտության։ Ինչպես օրինակ, գյուղի տարբեր վայրերում կառուցվել են 4 կամուրջ և հարթեցվել հարող տարածքները։ Հոգ տանելով գյուղացիների բարեկեցության մասին 4 տարվա ընթացքում մշտապես ուշադրության կենտրոնում է եղել ճանապարհների հարցը։ Պարբերաբար հարթեցվել և խճապատվել են գյուղամիջյան ճանապարհները, իսկ յուրաքանչյուր տարի բերքահավաքից առաջ հարթեցվել են նաև դեպի գյուղի դաշտեր տանող ճանապարհները։ Այս աշխատանքները ևս իրականացվել են աջակցություն գյուղին ծրագրով, ըստ որի չեն անտեսվել նաև գյուղի փոքրիկները, և կառուցվել է նաև խաղահրապարակ, որտեղ գյուղական մանկությունն ավելի գունեղ ու զվարճալի է դառնում։
Շարունակելով նվիրական գործունեությունը, գյուղի բարերարների ֆինանսական միջոցներով բարեկարգվում է գյուղամիջի աղբյուրը, որը Դիլիսկայի ինքնատիպ խորհրդանիշներից մեկն է։ Կենտրոնական փողոցի ճամփեզրով մինչև եկեղեցի շարվում է պատ և տեղակայվում փողոցային լուսավորություն, որն էլ ավելի շքեղ ու գեղեցիկ է դարձնում սիրելի Դիլիսկան։ Կատարվող յուրաքանչյուր աշխատանք բարեխղճորեն կազմակերպում, հետևում և վերահսկում է Արթուր Նգոյանը։ Շարունակելով փողոցային լուսավորության կարևոր թեման, հարկ է նշել, որ պետական ծրագրով լուսավորվել են նաև գյուղի կենտրոնական փողոցն ամբողջությամբ, ինչպես նաև Դիլիսկայի համար 2 դպրոցին և սպորտ դպրոցին հարող տարածքը, որտեղ է նաև վոլեյբոլի դաշտը։ Այսուհետև երեկոյան ժամերին գյուղի երիտասարդության լավագույն ժամանցի վայրերից է դարձել այդ տարածքը։ Դիլիսկայում օրորի զարգանում է նաև հոգևոր և մշակութային կյանքը։ Գյուղում գործում է Սուրբ Սարգիս եկեղեցին, որտեղ յուրաքանչյուր կիրակի մատուցվում է Սուրբ Պատարագ, իսկ ծիսական տոնները նշվում են մեծ շուքով։ Առանց հայրենիքի չկա հոգևոր կյանք, առանց հոգևոր կյանքի չկա հայրենիք։ Գյուղն ունի բարի խումբ, որը Պարուսույց Ռադիկ Եզոյանին գլխավորությամբ մասնակցել է տարբեր փառատոնների և փոքրիկ դիլիսկեցիները վերադարձել են մեդալներով ու պատվոգրերով։ Սակայն խնդիր էր մշակույթի տան ոչ բարվոք վիճակը, որտեղ անհնար էր անցկացնել որևէ միջոցառում։ Բազմիցս բարձրաձայնելով գյուղի մշակույթի տան շենքի խնդրի մասին, վերջապես հաջողվում է հիմնանորոգել կառույցը։ Ակումբը վերածված էր, այսպես ասած, ավերածված։ Գիտեք, այսօր ինքնակովի էլ չէ՞լի, եթե մարդ աշխատի, ասես, հերդացավումի, ինչ որ թե մի բան ուզեն ներդարը, ուրեմն բոլորը մի դաշ են։ Ես որ վատարության ինչ ու դարդի ցավունի մեր երը։ Մենք շատ շատ գործ է եղավ, սեք է բարեն, այսի հերգուր եք տարվան էչ, սեք բոլոր դե հեղեկավարությունը, թե դու որ դիլիսկեցին գիծա, թե գեղի մեջ շարջադարձայի, ինչ փոփոխություններ եղավ։ Եկ ես սեարկայություն կոյեմից ինք ամքով որպես էր գինս և էրգրի, ասաց մեր անապազոր, թող մեզ այսօր, և թող մեզ սպարտից մեր, որպես և մեկ թող մերոն սպարտապանած, և մի տանիրց մեզի գործություն, այլ մեր գյազ մեզի չարել։ Զիքոյ արկայություն և զորություն և պարկ ավիծյան սամեն, ասկործը սերած մերոց ուղի գարայ մեզ տել, և ասկործը սերած մերոց հաջողյան մեզ ամեն։ Ասեմ, որ իրականից ոչ թե միայն մեր շրջանը, ոչ թե Դիլիսկա գյուղը, ընդհանրապես և ամբողջ Վրաստանը, ինչի չէ Հայաստան աշխարհը և ընդհանրապես ամբողջ աշխարհը արդեն կարոտ էին մշակութային կյանքին, քանզի մենք արդեն մոտավորապես 5 ամսից ավել է, ինչ հագուղու մեջ ենք հայտնի պատճառներով։ Եվ ահա արդեն կարծես, ինչպես ասում է, սառույցը հալվում է և ամենուր կատարում են գործեր մշակութային, և այսօր մենք մի շատ լավ արարողության ենք գտնվում Դիլիսկայ գյուղում, որտեղ մեր Ռուսաստանում ապրող գործարար մարդկանց շնորհիվ Արտյուշ Կարախանյանի և Մելսիկ Կապրելյանի ֆինանսական աջակցությամբ, նրանց օգնությամբ, և մեր իհարկե Դիլիսկայ գյուղի դեպուտատի շնորհիվ այս ամեն մեծ աշխատանք է տարվել, այս մեծ իհարկե և մեծ ագումբ է և մեծ աշխատանք է տարվել հանուն այս ժողովրդի, հանուն մեր երեխաների, արդեն ես տեսա, արդեն հիանալի աշխատանք է տարվել և ամենուր կարելի է փորձերը սկսել, համերգները սկսվել, և սա թող լինի, գիտեք ինչ, ցուցադրական ձեր հերոստատության միջոցով, ասենք մյուս հերոստատությունների միջոցով, որպեսզի տարածվի շատ-շատ անգամ, և բոլոր գյուղերը այսպիսի ունենան աճակիցներ, որով բոլոր գյուղերը ունենան այսպիսի հովանավորներ, այսպիսի դեպուտատներ, որ կարողանան վերանորոգել աշխատել։ Ես Ռադիկ Եզոյանս, Դիլիսկայի Պարուսույցը լինելով արդեն աշխատում եմ 4 տարի։ 4 տարվա ընթացքում աշխատել եմ շատ բարդ վիճակում, այսինքն ոչ մի հարմարավետություն չէր եղել։ Երբ որ 2 տարի առաջ Արթուր Նգոյանից խնդրեցինք, որ մշակույթի տունը վերանորոգվի, և Արթուր Նգոյանը շնորհակալություն ենք այն, որ կտա հովանավորներ, և մեր մշակույթի տունը շատ լիարժեք վերանորոգվավ, և
Այսօր մենք շատ հանգիստ կարող ենք երեխաների հետ մեր բարի փորձերը սկսել եւ համերգնել դալ եւ ամեն ինչը արդեն բարձր մակարդակով կարող ենք կազմակերպել։ Մշակութային կյանքի ակտիվացմանը նորակառույց կենտրոնում խանգարում են համավարակային սահմանափակումները եւ շենքի վերանորոգումից միայն 1 տարի անց հաջողվում է անցկացնել մշակութային միջոցառում։ Երջանկանալ կարելի է նայելով այն փոքրիկների դեմքերին, ովքեր վթարային պայմաններ ունեցող շենքում պար են սովորել, իսկ այսօր ունեն նորակառույց ամուր բեր, որտեղ կպարեն բոլոր այն խրոխտ պարերը, որոնք հաղթանակ ու բերգրանք են պարգևելու։ Մշակութային կյանքի ակտիվացման վառ օրինակներից է Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան պետական թատրոնի հյուրընկալումը Դիլիսկայի մշակույթի տուն։ Պրոֆեսիոնալ դերասանների հետ անցկացրած անմոռանալի համերգը դիլիսկեցիները դեռ երկար կհիշեն։ Եվ այո, այս ամենը ի կատար է ածվել Արթուր Մկոյանի անձնական նախաձեռնությամբ եւ ֆինանսավորմամբ։ Իսկ դեպի ու շնորհի այս համերգը կայացավ։ Ով ֆինանսավորեց այս համերգը։ Այն պատկանավորը, որի մասին ենք խոսում ենք, ձեր համակրվացի, որը ձեզ բոլորին խորս կերտվել, որ հենց ակումբը վերանորոգել անպայման ունենալու է այս ակումբում որևէ մի համեր։ Շատ ուրախ եմ, որ 65 տարեկան թատրոնը այսօր գտնվում է Դիլիսկա գյուղում։ Թատրոնը, որը անընդհատ կապի մեջ է եղել Սամսխե Ջավախեթի հետ, այսօր մենք սկսել ենք ավելի ամուր կապել ստեղծել այս շրջանի հետ, մեր շրջանի հետ, եւ ուզում եմ առիթից օգտվել, շնորհակալություն հայտնել իմ ընկերոջ Արտուրին, որը Պաստորեն կարողացավ թատրոնին հրավերել իր գյուղը, որ ոչ մի երեխա չգա տոմս գնի, ոչ մի մայր, ոչ մի հայր, այսինքն մարդ, որը կարողանում է վերցնել իր վրա գեղեցիկ միջոցառում և պետական թատրոնը հրավերել գյուղ, շատ կարևոր բան է։ Եվ գտնում եմ, որ մեր բարեկամությունը ոչ միայն այս գյուղի հետ, այլ Նինոցինդայի ախալքալաքի թատրոնը պիտի անպայման ամուր կապերի մեջ լինի հայաշատ բնակության հետ։ Մեկ անգամ եւս շնորհակալություն Արտուրիս եւ այս գեղեցիկ գյուղի։ Շնորհակալ։ Գյուղի պատանիների մտավոր զարգացմանը խթանում է նաև շախմատի դպրոցի գործունեությունը։ Ռազմիկ Գոգորյանի գլխավորությամբ բազմիցս կազմակերպվել է մրցաշարեր, իսկ պատանի շախմատիստները հաղթական նվաճումներով վերադարձել են տարբեր վայրերից։ Դե իսկ վերջին տարիներին պետական միջոցներով բարեկարգվել է շախմատի դասասենյակը։ Գյուղում գործում է նաև գրադարան, որն համալրված է անհրաժեշտ գրականությամբ։ Համագյուղացիները ցանկացած պահի կարող են օգտվել գրադարանի ծառայությունից։ Դիլիսկայում այսօր գործում և ժողովրդին է ծառայում բուժկետը։ Գյուղն ունի բուժաշխատող, ովքեր անհրաժեշտ պահի աջակցություն են ցուցաբերում համագյուղացիներին։ Դիլիսկայում ոչ միայն մշակութային կյանքն է ակտիվ, այլ նաև սպորտը։ Գյուղում գործում է սպորտային համալիր, որտեղի սաները բազմից են գյուղի անունը բարձր հնչեցրել ոչ միայն Վրաստանի սպորտային արենաներից, այլ նաև աշխարհի տարբեր երկրներից։ Նորայր Գրճացյանի գլխավորությամբ Դիլիսկայի ազատ ոչի ըմբշամարտիկները լավագույններից են ամբողջ երկրում։ Դաժա ես կարամ այսօր Թիվլիզից մեր մոտ եկել են այստեղ սեմինարի, այստեղ մեր հետագոցի հետ պարապելու։ Ինձ համար դուք ուրախություն, որ ես առաջ երազ էի, որ Թիվլիս քաղաքը ու ես տամ այդպես բաներ, բայց Թիվլիզից մի մոտ էին եկել։ Արթուր Մկոյանի ուշադրությունից չի վրիպել նաև այս հաստատությունը։ Անձնական միջոցներով մարզագույք է նվիրել մարզասրահին և աջակցել ցանկացած հարցում։
Դիլիսկայում զարգացող սպորտը նաև ֆուտբոլը։ Կարելի է հիշել միայն ֆուտբոլային մի մրցաշար։ Ներկայացնում ենք նախապատմությամբ։ Դիլիսկայի մի խումբ ֆուտբոլասեր երիտասարդներ դիմում են Արթուր Մկոյանին, ով հանդիսանում է շրջանային ժողովում վրացական երազանք երիտասարդներ խմբակցության նախագահը ու ակտիվ համագործակցում է երիտասարդների հետ։ Երիտասարդների խնդրանքն էր, որպեսզի պատգամավորն աջակցի իրականացնել ֆուտբոլային մրցաշար։ Մկոյանը, նկատելով երիտասարդների խանդավառությունը, սեփական միջոցներով հանձն է առնում կատարել երիտասարդ համագյուղացիների խնդրանքը և կազմակերպվում է ֆուտբոլային այնպիսի մրցաշար, որին հրավիրված էին մունիցիպալիտետի բոլոր գյուղերի ֆուտբոլային ակումբները։ Կազմակերպենք, ունենանք ֆուտբոլային թիմ, հազարումից ավելի թվասերի, ոչ թե մենակ ուշխան մրցաշարի արմովելը, այլ իսկական ճիշտի սպորտային միջոցառում են։ Ինչ կվերապերվի այսօրվա այս մեր կազմակերպչական գործին։ Դե բոլորս հետ լիսկեցի ենք։ Այսօրվա հիմնական բուն նպատակը, մեր հավաքույթի մեծարելն է մեր ցանկացած գյուղացիներին։ Հետ արսում կանավոր կապ չունի անցյալը, թե ենթանի։ Մենք այսօր բարիթը վերաբերվի Գարտուրի շատագին, կազմակերպության ամենագլխավոր հիմնական նպատակը Արթուրը, քանի որ շատ ընկերական է, այսօր իր ընկեր Արթուրը, մեր Արթուրին լավ գիտեմ, մեր դեպուտատը, ինքը մեկ մարդու պես մեղամարդավար է, Տաղակ ջան, ես կայնած եմ ձեր կողքին ամեն մեծ ցանկացած միջոցառմանը։ Ուզենայի ասել այսօրվա հովանավորներից շատ շնորհակալ ենք Արթուր Մկոյանից, շատ շնորհակալություն։ Իհարկե մենք բոլորս ողջունում ենք այդ հովանավորներին, որպեսզի իրանց ընտանիքներում լինի առողջություն, հաջողություն, այսպիսի գյուղին միշտ ընձեռմեխելի լինեն, միշտ անգամ այսպիսի հնարավորությունները պատ չթողնեն։ Չնայած ես կուզենայի ասել մյուս անգամ հավաքվենք ոչ թե հիշատակի, այլ ընկերական խաղեր, բոլոր գյուղերին էլ վերաբերվում է, մենք բոլորին կանչել ենք, ես ինքս ֆուտբոլիստ եմ, զբաղվել եմ փոքրից, բայց միևնույն է, ովքեր գործի հետ են, ովքեր մասնակցում են, այլ պատճառներով չեմ մասնակցում, նրանցից էլ շատ շնորհակալ ենք։ Իսկ վերջում մրցանակներից ու գավաթներից հետո մրցաշարն հիշարժան է դառնում մատաղ հյուրասիրությամբ դարձյալ Արթուր Մկոյանի անձնական միջոցներով։ Եվ հարկ է նշել, որ այդ մրցաշարը գյուղի ֆուտբոլասերների համար լավագույն խթան է դարձել ֆուտբոլով զբաղվելու։ Իմ շատ սիրելի ժողովուրդ, մարզիկներ, ֆուտբոլիստներ և շատ հարգանժան Դիլիսկայի հասարակություն, Դիլիսկան մենք բոլորս լավ գիտենք Ջավատ Լեռնաշարում, Վրաստան Հանրապետությունում, Հայաստանում, Ռուսաստանի Դաշնությունում իր տարեկանության և պատմության մեջ բազմաթիվ լավագույն զավակները ծնել, սնել, երկրթության բնագավառում, երկգիտության բնագավառում, իշխոս գործարար աշխարհում, նաև սպորտի բնագավառում։ Ես ինքս շատ երիտասարդ փոքր հասակում, 11-12 տարեկան հասակից, այս նույն մարզադաշտում երկար տարիներ իմ հրաշալ ընկերոջ ելոգի հետ, ձեր մանգավարժի հետ ֆուտբոլ եմ խաղացել։ Եվ այսօր ուրախ եմ, որովհետև Դիլիսկան տարիների ընթացքում ունեցել է հրաշալի մարզիկներ, հատկապես նաև ֆուտբոլային թիմ, և ապուր ֆուտբոլային թիմի մեջ Դիլիսկայից 5-6 հոգի հանդես էին գալիս հիմնական կազմում։ Այսօր ուրախ եմ, որ այդ պատմությունը վերադառնում է և ուզում եմ իմ խորհրդի շնորհակալությունը հայտնել նաև իմ Արթուրիս, իմ հրաշալի ընկերոջը, մեր գյուղի ձեր պատգամավորին, մեր շրջանային ժողովի անդամին, որը նորից արտացրեց մեր մատաղ սերնդին, որ սպորտը լավ բան է, դա բարեկամություն է, դա ընկերություն է,
սրանից հրաշալի բան եւ հաստատ համոզված եմ որ կան նաեւ աճագիսները տղաները հետագայում հաջորդ տարի եւ տարիների ընթացքում ավելի շատ աճագիսներ կլինեն ավելի շատ երիտասարդներ կսկսեն զբաղվել ֆուտբոլով նաեւ ինչու՞ չէ ցանկացած սպորտով Մինչև այսօր ամեն օր ֆուտբոլի դաշտում կարելի է հանդիպել մարզվող երեխաների։ Այդ միջոցառումից հետո պարբերաբար անցկացվում են ֆուտբոլի մարզումներ, որի ֆինանսական ծախսերը ևս հոգացել է Արթուր Մկոյանը։ Շատ տարի արդեն մեր գեղեցիկ խաղճային կազմակերպել թե հիշարդագի թե անգերական։ Անցած տարվան 2020 թվականին կխաղի կազմակերպել հիշարդագ մեր շարանցյալին ու խոհանարվելով ու մեր դեպուտատ Արթուր Մկոյանը մեր կողքերելով ու այդտից էսան այդ ժամանակվանին մենք խաղին կազմակերպել խաղացել ենք տոներ է մեր կող ավելի շատ տարբեր գյուղերից կանչել ենք ներկայացել ենք 50 գյուղ ու մինչև այսօրս այդ ֆուտբոլից էս կողմ պարաբունք ենք հասկացել ու պարաբի աշակերտ ունենք ու մինչև այսօրս պարաբեսնենք ու մինչև այսօրս մեր կողքն է ու մեզի հովանավորողն է թե գյուղի մեջ թե գեղից դուսելով ինչ որ մեր գյուղը մեր մերձաշարի կամ ինչ որ մեր բանի միջ վերաբերվի գնաց միշտ մեր կողքը կանած է Արթուր Մկոյանը գյուղի թիմը հիմի ունենք աշակերտ 25-ից 30-ը 30-ից ավել դաժը ուղղակի հիմի գյուղատան դասավան բախով իրենք չեն ներկայացել գործերով են այդ դեռ համար հիմի քիչ են այս քանի օրս այս տարի այլի մեր կողքը կանած Արթուր Մկոյանը էլի հովանավորը ինքն է որից մենք շատ շնորհակալ ենք Դարձել եթայացք գցելով ժամանակի ընթացքում կատարված աշխատանքին նշենք ամենաերևելիներից եւս մի քանիսը Դիլիսկեցիները լավ կհիշեն, թե ինչպիսի իրավիճակում էր գյուղի հին գերեզմանատան հարող տարածքը։ Արթուր Մկոյանի նախաձեռնությամբ այսօր այդ տարածքը աղբահանված է, մաքուր եւ խճապատված։ Այս տեղով անցնելիս այլևս կարիք չկա գլուխ խոնարհելու թափթփված եւ անանցանելի լինելու պատճառով։ Դիլիսկայում կայուն աշխատում է դեպի քաղաք ախալքալակի գնացող երթուղային տրանսպորտը։ Իսկ այսօր գյուղի բարարների ֆինանսական աջակցությամբ կենտրոնական փողոցում կառուցվել է ժամանակակից 3 կանգառ։ Ծրագիրն իրականացվել է Դիլիսկայի երիտասարդների ակտիվ մասնակցությամբ։ 900,000-ը նախատեսված է կոնկրետ Դիլիսկա գյուղի մեջ եւ տվյալ պրոյեկտին։ Ուրեմն պրոյեկտը կոչվում է այսպես. Դիլիսկա Տենաչունշկա ճանապարհի ասֆալտապատման առաջին էտապը։ Դա ընդգրկում է ուրեմն Դիլիսկա գյուղից կոնկրետ վիզուալ ցույց կտամ այս մասից, այս որտեղ որ ասֆալտը վերջանալու է հենց ստեղից, որ տարիներ առաջ է կառուցվել, մինչև գյուղի վերջի տունը անցնի։ Ընդհանուր իր երկարությունը 1150 մետր է։ Պրոյեկտը նախագծվել է IBM ընկերության կողմից, որը Վրաստանում ճանաչված է որպես շատ փորձառու կազմակերպություն։ Ահա, ուրեմն տվյալ տեղամասից, որտեղ վիզուալ ցույց տվեցի, կանցնի մոստը դեպի աջ, հետո ձախ, բոլորը անգլ գիտեք, այդ մոստը ձախ ու մինչև վեր, վերջի տունը տեսնում եք այստեղ։ Այսօր Դիլիսկան դասվում է մունիցիպալիտետի բարեկարգ գյուղերի շարքին։ Գյուղի կենտրոնական ճանապարհն ամբողջովին ասֆալտապատ է։ Վերջին աշխատանքներն արվել են դարձյալ պետական աջակցությամբ։ 1 կիլոմետր 100 մետր ճանապարհահատվածի կառուցումը ֆինանսավորվել է տարածաշրջանային հիմնադրամի կողմից։ Ճանապարհը առաջադարձել էր։ Մեկերբը հազիվ կասնի մաշնանը, խոսի էր շատ էր։ Հիմա ճամփան ուղիղի լավ է, հարթ է։ Արթուրը ղեկավար եղել, լավ ղեկավար է, մինչև այսօրս շնորհակալ եք ոենք։ Ամեն ինչ եղավ, այդ հանուր շամփան եղավ։ Շատ ջանքեր եղավ, ես գիտեմ, որ օգտագործել ու ճանապարհը լավ եղել։
Նոր գերեզմանատան ճանապարհը եւս անանցանելի էր, ինչը անախորժ իրավիճակ էր ստեղծում թաղումների եւ սկոց իսակարգերի ժամանակ։ Այս խնդիրը եւս լուծված է, ճանապարհն այսօր բարեկարգված եւ ասֆալտապատված է։ Խնդիրը բարձրացնել լուծման երկեր որոնել եւ ֆինանսավորող ԱԻՍ-ի ընկերության հետ պայմանավորվել է անձամբ շրջանային ժողովի պատգամավոր Արթուր Մկոյանը, ինչպես նաեւ ամբողջ ժամանակ հսկել է աշխատանքների ընթացքում սեփական օգնությունն առաջարկել ցանկացած անհրաժեշտության դեպքում։ В рамках нашего проекта мы тоже осуществили проекты социального рода. Мы в данный момент находимся в селе Дилиска, который представляет один из тех сел, с которыми мы работаем. В этом селе мы очень тесно работали с бывшим депутатом господином Артуром Кояном. В самом начале мы связались с ним, он очень активно участвовал и помогал нашему проекту и старался как можно больше сделать для своего села. В Дилиске мы построили, вот в данный момент мы находимся около кладбища, новое кладбище, где мы сделали новую дорогу, асфальт. И, конечно же, мы сделали реабилитацию трубопровода для питьевой воды Дилиска. Господин Артур был включен в этих всех проектах. Он помогал нам в связи с тем, чтобы мы, когда мы встречались, мобилизировали людей, чтобы мы встречались и мы сообщали людям, что мы делаем и как это все делается. Кроме этого, он помогал в течение всех этих социальных проектов. Он наблюдал за работами, которые мы делали, и старался, чтобы все шло так, как надо людям в этом селе. Конечно же, в селе есть очень много проблем, очень много дел, и компания, к сожалению, не может позволить себе сделать все, но в рамках нашего сотрудничества мы смогли доделать все те проекты, которые были заранее согласованы и подписаны в меморандуме муниципалитета Махалкалаки. Շարունակելով համագործակցությունը Ախալքալակի հիդրոէլեկտրակայանը կառուցող ընկերության հետ, Նորաշեն թաղամասի բնակիչների խնդրանքով իրականացվել է 500 մետր ճանապարհի բարեկարգում, հարթեցվել եւ խճապատվել է։ Ճամփեսրին կառուցվել է ջրատար ակոսներ։ Ես քեսա կառուցելու մոմենտով իրենց դիմել ենք մեր Արտուր Մկոյանի դեպուտատի կազմակերպությունով, այսինքն կազմակերպել է ու այս գործողությունը ելել է, որից ես թաղին բնակվող ժողովուրդը սաղաս մեր չանորականություն կայնդի։ 30 տարի ես պակես, 30 տարի։ Ութանասուն թավերեն ամբեխի թար է, ութանասուն թավերեն ստեղ մար թավեր եսի, այսի դապը, ես ձրև դոր հիմի, 40 տարի։ Ինքան մարդ է դեվար գոլխոզի ժամանակ, սովետի ժամանակ, այս ժամանակ է դիմե մարդիկ ստեղ, այդ ժամանակը միջոց ձեր չեն առը, իրենք իրենց ուժերով իշկարով գերցել են, ես ձեզ հելել են։ Կոնքրետ աշադանք է պուտահատ է միր։ Ճանապարհը ահագին ժամանակ է, քանի տարի է, շինելու կարիք ուներ այս ճանապարհները, դե արդեն մի քանի տարի է քանդվիկ էլի, քանդված վիճակում էր ճանապարհները, մեր Արթուր Մեգոյանին, դեպուտատին միջամտեցինք ու սկսեցինք շինարարությունները, էլի, արդեն քանի տարի է ճանապարհները քանդված էր, չենք կարողանա էլի բանները։ Կուզենք մենք մեզի շինեինք այս ճանապարհները, դե ժողովրդին ձերքասին չկար այդպես բաներ, մի քիչ փողի կարիք կար, բան կար շինարարություն ունենելու համար ճանապարհների, դրա համար այս տարի Արթուր Մկոյանը միջամտեց այս մեր մելին, մեր ստաղին ճանապարհները շինելու համար, միջամտեց, այսինքն մեծ ճանք գործադարեց այս մարդը, որ այս ճանապարհները շինվի, էլի, ու շինենք, հիմա մարդը միջամտել է, շինենք, շատ լավ գալի, սաղսե գոյենք ամեն ինչով, մենք մեր այսի մելով, մեր թաղով շնորհակալ հայտնենք այս մարդուն, Արթուր Մկոյանին, որ այսի որ ճանապարհները շինենք, էլի։ Շարունակելով համագործակցությունը, լուծվել է գյուղի համար կենսական նշանակություն ունեցող եւս մի խոշոր խնդիր. Փոխվել է գյուղի ջրատար խողովակը 3 կիլոմետր երկարությամբ։
Հին ջրատարը 60-ական թվականներից չէր փոխված եւ իզորու չէր դիմակայել ճնշմանը։ Այս խնդիրը բազմիցս բարձրաձայնվել, սակայն հնարավոր չէր եղել գտնել ֆինանսավորում։ Այս տարիների ընթացքում սա եւս բարեհաջող ավարտ ունեցող հանրօգուտ մի աշխատանք է։ Շարունակելով ներկայացնել Դիլիսկան, պետք է նշենք, որ ապակայի հեռանկարներն այս գյուղում ամուր հիմք ունեն։ Դիլիսկայի նախակրթարանը մունիցիպալիտետում առաջիններից է։ Այստեղ աշխատող պրոֆեսիոնալ դաստիարակչական խմբի շնորհիվ նախադպրոցական դիլիսկեցիները անհրաժեշտ գիտելիք և հմտություն են ստանում, որն էլ պարարտ հիմք է դառնում ուսումը շարունակելու դպրոցներում։ Գյուղում գործում է երկու դպրոց՝ բազային և հանրային։ Դիլիսկայի հանրային դպրոցը երկար տարիներ վատթար վիճակում էր, իսկ հետո այն վթարային էր համարվում։ Ռիսկային էր դարձել դասապրոցեսի կազմակերպումը։ Մանկավարժական անձնակազմը համագյուղացիները բազմից էին բարձրաձայնել դպրոցի հիմնանորոգման անհրաժեշտության մասին, սակայն հասկանալի է, մեծ բյուջեր պահանջվում, որն հայթայթելը մեծ խնդիր էր։ Գյուղի լիազոր անձինք ամեն ստեղծված առիթ բաց չէին թողնում կառավարությանը լսելի դարձնելու այդքան կարևոր խնդիրը։ Քաչ գիտակցելով գործի բարդությունը, Արթուր Մկոյանը հանձնարարում ջանքեր գործադրել, մինչև հասնի ցանկալի արդյունքի։ Այդ ջանքերը դրսևորվում են հատուկ քայլերով, նամակներ հղելով ռեսուրս կենտրոն, նահանգապետարան, պատգամ մարմինների ուշադրությունը դարձյալ խնդրի կարևորության հրավիրելով։ Ի վերջո խնդիրն ստանում է գեղեցիկ լուծում։ Այսօր Դիլիսկայի հանրային դպրոցը հիմնովին վերակառուցված է եւ նախկին վթարային շենքի փոխարեն Դիլիսկայի դպրոցականները հաճախելու են եվրոպական չափանիշներին համապատասխան դպրոց, որտեղ նոր եւ հարմար է ամեն ինչ։ Внимание обращает депутат, приходит каждые минуты, не могу сказать, неделю 3-4 раза здесь бывает, и директор вообще в школе. И все, я насчет этого сторону очень доволен. Все люди очень хорошие, прекрасные, никто меня не успокаивает. А насчет работы у нас есть фонд, есть возможности. Думаю, что во время все вообще успеваем, да, все будет нормально. Ես ուզում եմ իմ խորհրդի շնորհակալությունը հայտնել մեր շրջանի ղեկավարությանը, կրթության և գիտության նախարարությանը այս նախաձեռնության համար, եթե երևի այս ծրագիրն էլ չլիներ, երևի մենք այլևս դպրոցական շենք չէինք ունենա, քանի որ համաճարակն էր վրա, շատ պետք է երեխաների մեծամասնությունը այնտեղ ուսափում էին դպրոց հաճախելուց։ Տերգին ևս շնորհակալություն եմ հայտնում և շինարարներին, և շրջանի ղեկավարությանը, որոնք բազմիցս աշխատել են, որպեսզի Դիլիսկայում լինի դպրոցական շենք։ Դիլիսկան հանդիսանում է շրջանի ամենախոշոր գյուղերից մեկը, որ ապահովված է, ունի լավ ճանապարհ, ունի լավ մանկապարտեզ, ունի սպորտզալ, շախմատի դպրոց, ունի գեղեցիկ կահավորված եկեղեցի, բայց չունեինք դպրոցական շենք։ Ես ուզում եմ հատկապես իմ շնորհակալությունը հայտնել գյուղի մեր պատգամավոր Արթուր Մկոյանին, որը ինձ հետ հավասար պայմաններում ամեն օր դիմել ենք և կրթության նախարարություն, և ցանկեբուլո, և շրջանային ղեկավարություն, և ասում ենք, ինչպես ասում են պատգամավորներին, որպեսզի ունենանք այդ դպրոցական շենքի վերանորոգման աշխատանքները։ Ու վերջապես Արթուր Մկոյանի ուժերով ես ուզում եմ շնորհակալությունս հայտնել նրան, շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև մեր նախկին գյուղապետին, նախկին քարտուղարին, որոնք մեծ աշխատանք կատարեցին շրջանի ղեկավարության հետ միասին հասնել այս աշխատանքների գործընթացը իրենց ավարտելու։
մենք շնորհակալություն ենք հայտնում առաջին հերթին մեր դպրոցի դիրեկտոր Ռիմա Մկոյանին, Արթուր Մկոյանին, մեր դեպուտատին, մեր հարգված ժողովրդի կողմից հարգված անձնավորությանը, որ ամեն օր ես հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի եմ եւ ամեն օր նրանց հետ միասին այդ հարցը բարձրացնում ենք ամեն օր այդ հարցի շուրջ Արթուր Մկոյանը մյուսները բոլորն են մասնակից եղան իհարկե ամենից շուտ Արթուր Մկոյանը եւ այստեղ նաեւ մեր նախկին դեպուտատ Հենզել Մկոյանը ինչպես շնորհակալություն չհայտնենք այդ մարդուն որովհետեւ նա նախաձեռնեց մեր այս առաջարկը բողոքները անընդհատ բազմիցս մենք դիմել էինք տրամատագարարման սիստեմ կունենանք ամեն ինչ կունենանք իր հարմարավետությամբ ինչպես ասում են ամեն ինչ լավ շնորհակալություն ենք հայտնում բոլոր իհարկե չնեղենան որ բոլորին չկարողացա թվարկել բայց խորին շնորհակալություն Վրաստանի կառավարությանը հատկապես մեր պարլամենտի մեծին եւ կրթության նախարարության է իհարկե նաեւ Թերեզա Չիվճյանին որովհետեւ նա մեր ուսումնական բաժնի վարիչն է շնորհակալություն ենք հայտնում ես երեխաների կողմից էլ ծնողների կողմից գյուղի հասարակության կողմից եւ մանկավարժների շնորհակալ եմ որ մյուս տարի լավ դպրոցում մի քանի տարի մենք էլ ահագին տարիք ունենք կաշխատենք Քանի որ ես մանկավարժ եմ եւ երկար ժամանակ աշխատել եմ դպրոցում, դպրոցի վիճակը անցյալում անմխիթար վիճակում էր։ Բոլորս էլ գիտենք, հնարավորության սահմանները շատ նեղ էին, ուղղակի աշխատանքը դժվար էր բոլորիս համար, քանի որ ինձ համար առավել եւս, որովհետեւ մարզադահլիճ չունենք, նույնիսկ մեր երեխեքի հետ աշխատելու համար շատ դժվար պայմաններ են, ուղղակի օրեր, ուղղակի Այսպես ասած ժամանակ ենք վառնում եւ ժամանակը անորոշ ենք անցկացնում, քանի որ շախմատ եւ շաշկի խաղալու համար երեխաների համար ուղղակի հետաքրքիր չէ։ Իսկ այժմ, քանի որ վերանորոգվում է դպրոցը, ուղղակիորեն կարելի ասել, ես ինքս մեղել դեսել եմ նրանց կատարած աշխատանքը, շատ լավ աշխատում են, ամեն ինչը գերազանց ուղղակի կարող եմ ասել։ Լավ վիճակում է, Արթուրը մեշտական ուշադրության կենտրոնում բաղում է, նրա աշխատանքը մենք տեսել ենք, բոլորն են զգացել են, սա ոչ թե ասելու ձև է, այլ ուղղակիորեն նրա աշխատանքը բոլորի կողմից էլ երևում է, եթե իհարկե մտահոգ կամ մարդիկ, որ տեսնում են նրա աշխատանքը, իմ կողմից շատ գերազանց վիճակում է նրա աշխատանքը, իմ կողմից ես մինուս չեմ տեսել, բացի պլյուսներից. Իսկ հիմա ինչ որ կատարվում է լաբրացում, հոյակապ աշխատանք է կատարվում։ Կրթության գործընթացի կարևորությունը չի վրիպում նաև գյուղի բարերարների ուշադրությունից։ Բոլորովին վերջերս Տիլիսկայի բազային դպրոցը համալրվել է նոր գույքով, դպրոցական աթոռներով։ Բարերարների յուրաքանչյուր ներդրում ողջունելով Արթուր Մկոյանն ու իր թիմը գամվել են գործը պատշաճ ավարտին հասցնելու առաքելությանը։ Բացի գույքից բարերարների միջոցով բարեկարգվել է նաև դպրոցի դասասենյակները։ Կատարվել է վերանորոգում դասապրոցեսն ավելի ժամանակակից եւ հարմարավետ անցկացնելու համար։ Ռուսաստանաբնակ մեր դիլիսկեցիների կողմից այսօր դպրոցում կատարվել են մի շարք բարեգործություններ։ Նրանք այս ուսումնական տարին մեզ դիմավորեցին նոր վերանորոգված դասարաններով, ապահովեցին նոր գահույքով։ Երկրորդ դպրոցի սանհանգույցների խնդիրը ևս կարգավորված է, սա արդեն պետական միջոցներով։ Երկար տարիներ դպրոցի շենքում չէր եղել սանհանգույց։ Այսօր այդ խնդիրն այլևս չկա։ Դպրոցին կից կառուցվել է հատուկ շինություն։ Այդ տարածքում այսօր բարեկարգ սանհանգույց է։ Մենք այս վերջին մի քանի տարիների ընթացքում կարողացել ենք դպրոցի համար շատ գործեր կատարել՝ ի օգնություն մեր Սագրեբուլոյի։ Նրանք կարողացել են օգնել ոչ միայն դպրոցի ընդհանուր, ասենք,
վիճակից դուրս ելնելուց բացի մենք ունեցել ենք սանհանգույց, բայց այդ սանհանգույց գրեթե չէր գործում, որովհետև դրսում էր, իսկ այս պայմաններում դպրոցում սանհանգույցը դրսում շատ վատ էր ժամանակակից սանհանգույց ունենալու համար։ Սակրեպուլոյի օգնությամբ մենք ունեցանք դպրոցի ներսում նորակառույց սանհանգույց, որը մեծ փոփոխություն էր մեր դպրոցի համար։ Ռուսաստանում ապրող մեր համագյուղացիների աջակցությունը Արթուր Մկոյանի օգնությամբ հասել է մեր դպրոց, այդ ամբողջը կազմակերպել և ավարտին է հասցրել Արթուր Մկոյանը, որի համար շատ շնորհակալություն ենք հայտնում թե մեր համագյուղացիներից, թե Արթուր Մկոյանից, և հուսով եմ այդ աջակցությունը, բարեգործությունը շարունակական բնույթ կունենա, քանի որ նրանք այսօր հետաքրքրված են ոչ թե միայն դպրոցում ապահովել դա նյութական, այլ այնպես անել, որ զարգացներ գյուղի մեր սերնդի ապագան։ Դրա համար այսօր նրանք մտահոգված են և ուզում են իմանալ, թե դպրոցում ինչ խնդիրներ կա երեխայի ապագայի զարգացման համար, ինչ ներդրումներ կարելի է կատարել։ Դիլիսկայի ժողովուրդն աչքի ընկնում նաև հայրենասիրությամբ։ Այս հատկանիշի դրսևորման վառապացույցն է Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ դիրիսկեցիների ակտիվ մասնակցությունը թե հումանիտար օգնության կազմակերպմամբ, թե ֆինանսական աջակցությամբ։ Բոլորի հիշողություններում դեռ թարմ են այն տեսարանները, երբ գյուղում մեծ ու մանուկ գամվել էին անիվներ հավաքելու գործին, որը դժվարությամբ պետք է հասներ նպատակակետին։ Գյուղի բնակիչները և արտերկրում բնակվող դիրիսկեցիները հանուն հայրենիքի սահմանների խաղաղության ցուցաբերեցին նաև նկատելի ֆինանսական աջակցություն։ Ուզված եղեք, որ աստու առաջ հազարապատիկ դի հատուցի։ Դուք էլ չհատուցիք, ձեր սերումները դի հատուցի։ Ժողովուրդ ջան, ես նորից ու նորից իմ խոնարհումը կպերեմ։ Նախ եմ առաջ խրամատում կանգնած մեր զինվորին, մեր սպային, մեր գեներալներին։ Խաղաղ ժողովրդին, որ այսօր մեծ դժվարության նույնիսկ չեն էլ ուզեի դաստները լքել, մարդիկ մարդկանց կտարահանեն, որ անվտանգ գոտի եղնի, բայց մեծ դժվարության մարդ ու պադիր մեր հայ ժողովրդը։ Դիլիսկայի ժողովուրդը այսօր էլ բարձր է գնահատում թե գյուղապետ Վարուժան Գաբրիելյանի և թե գյուղի մասնակետ Բաբկեն Նահատակյանի աշխատանքը։ Գյուղի վարչակազմը պաշտոնավարման տարիների ընթացքում աշխատել է մաքսիմալ ջանքեր գործադրել համագյուղացիների հոգսերը թեթևացնելու ուղղությամբ, հավատարիմ լինելով աշխատելավոճին կարողացել են իրագործել նշանակալի բազում ծրագրեր։ Այս մասին է փաստում Դիլիսկայի ամբողջ բնակցությունը։ Իր պաշտոնավարության ամբողջ ընթացքում Արթուր Մկոյանը և թիմը ծառայել են համագյուղացիներին, ձգտել և գտել հնարավոր բոլոր միջոցները խնդիրների լուծման համար։ Արթուր Մկոյանը, լինելով խոստման հավատարիմ, շատ հաճախ անձնական միջոցներով սոցիալական աջակցությունը ցուցաբերել կարիքավոր համագյուղացիներին, արվել է ամեն բան, որպեսզի դիլիսկեցիներն ապրեն ավելի բարեկեցիկ ու անհոգ։ Արթուր Մկոյանը իր և համագյուղացիների անունից խորին շնորհակալություն է հայտնում կառավարությանը և թիմակիցներին, ովքեր աջակցել են իրեն, շնորհակալություն է հայտնում համագյուղացիներին, ովքեր համբերատար սպասել են և ականատեսն եղել, թե ինչպես է խոսքը գործ դառնում։ Դարձյալ իր և համագյուղացիների անունից շնորհակալություն է հայտնում գյուղի բարերարներին, համատեղ գյուղի զարգացմանը միտված ծրագրեր իրականացնելու համար։ Արթուր Մկոյանը հաջողություններ և բեղնավոր գործունեություն է մաղթում գյուղի նոր ընտրված վարչակազմին և պատրաստակամություն է հայտնում աջակիցը և խորհրդատուն լինելու այսօրվա երիտասարդներին, ովքեր աշխատելու են հանուն գյուղի բարեկեցության։